Դերասան Վարդան Պետրոսյանի առողջությամբ անհանգ ստացած է նաև արդարադատության նախարար Հրայր Թովմասյանը։ Երեկ նա անձամբ այցելել է դատապարտյալների հիվանդանոց և հանդիպել կալանավորված դերասանի հետ։ Այն պայմաններում, որ գտնվում է Վարդան Պետրոսյանը, չասեմ ոչինչով չի զիջում, բայց այնտեղ բոլոր բավարար անհրաժեշտ պայմանները կան իր առողջությանը հետևելու և իր բուժումները ստանալու։ Վարդան Պետրոսյանը մեղադրվում է ավտովթարի համար, որի արդյունքում զոհվել է երկու անչափահաս։ Իբրև խափանմամիջոց նրա նկատմամբ ընտրվել է կալանքը։ Նախարարը խոստովանում է, իրեն չեն գոհացնում նախաքնության մարմնի կողմից խափանմամիջոցների ընտրությունը։ Կարծում է, որ օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտություն կա։ Այս օրերին հասարակության շրջանում մեծ հնչեղություն ստացած մեկ այլ խնդրի՝ կուտակային կենսաթոշակային պարտադիր համակարգի դեմ սկսված բողոքի ակցիաներն իրենց արձագանքը գտան ազգային ժողովում։ Հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցությունը տեղեկացրեց, որ արդեն 44 ստորագրություն ունի այս հարցով ուրբաթորը արտահերթ նիստ հրավիրելու և պարտադիր կուտակային բաղադրիչի կիրառումը մեկ տարով հետաձգելու համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը տեղյակ չէր արտահերթ նիստ հրավիրելու մասին դաշնակցության նախաձեռնությանը։ Երբ որ քննարկում կլինի, այդ ժամանակ խոսենք դրա մասին։ Իսկ փակ շուկայի համար պայքարող ակտիվիստներին այսօր անդրադարձավ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր ծնունդով ապարանից Լևո Խաչատրյանը։ Նա ամենայն լրջությամբ այսօր հայտարարեց, թե իր համար անընդունելի է, երբ ակցիայի մասնակից են դարձնում կենդանիներին, մասնավորապես ավանակներին։ Ներշնել է աշխատողի տարբերություն, բայց չէ՞ պետք է վարանի, ցանկանի, բեր տեղափոխի, ու դրա փոխարեն բերել են, հանել են միտինգի, սարքել են միտինգավորին։